1977 թվական, օգոստոսի 6. Դարիգողության մասին լուրը ծնծեց աշխարհը. 1.5 միլիոն ռուբլի Հայաստանի կենտրոնական բանկից. Բանկեր կողոպտելու պատմության մեջ աննախադեպ վարպետությամբ կատարված հանցագործություն. Իշխանությունն ու իրավապահ մարմինները խուճապի մեջ են. Ապշած են բոլորը. Երկրի առաջնորդ Լեոնիդ Բրեժնևից սկսած մինչև հանցավոր աշխարհի ամենազորեղ հեղինակությունները. Ինչ անել, ինչից սկսել. Տասնյակ վարկածներ, որոնք անմիջապես փլվում են թղթե տնակի պես. Բայց թե դեպքի հենց հաջորդ օրը, ինչն էր այդպես մտահոգել կարևորագույն գործերով օպերլիազոր Տավրոս Ռշտունուն, իրենից բացի գիտեր ևս մեկը. Իսկ թե ով էր այդ ևս մեկը, այդ պահին գիտեր միայն ինքը. Տեր Աստված. Հոսիտետ ավելի կգուշ ես բարվում։ Մեկ-մեկ ինձ թվում այդ հեռախոսը կինը տա։ Ես կնոչ սետ այդ կնչեմ շվ։ Բայց կո հոտարությունը։ Գիտես։ Գիտես ոնց կբռնեի հանցագործներիդ, քո հավատարիմ շունը կլինեի։ Ինձ հավատարիմ շներ պետք չեն։ Բան պետք չեն, ինչի ես գալիս ինձ։ Ներ էլ ճիշտ ասա։ Նորմալ մարդ ուղղակի ես մոտ կգա։ Ինչ կարևոր է, որտեղ եմ արտակ, ասա ինչ կա։ Ունեմ Չիկագոյ է դարում, հետո չասես չեմ ասել։ Այդ որտեղ է, այն որ տկլոր պարում են։ Շուտ արա, դա։ Լավ, հիմա գալիս եմ։
Ասա մեր բաժնի տղեկը թող գան։ Լավ, գալիս եմ։ Տաղանդում ես, գիտես։ Արդեն ժամը 1-ն է, տուն գալու ես, թե էլի սկսվեց։ Բարքի քնի, խառնեմ։ Էլի քեֆես անում։ Ավել պակաս մի խոսի։ Այսօր ճիգունները լավ չես մաքրել։ Ուրս պասես կասեմ Արտակ նուրը։ Արտակ! Այ ինչ կա, մարդ։ Հանգիստ ասում եմ քեզ, հանգիստ։ Նստում եք մեքենան, հանգիստ գնում եք, երկու րոպեից աղջկան թողնում ես։ Լսում ես։ Եթե մի բան եղավ, չիմանաս, հանգիստ կմեռնես, կպրսնես, ձեռքս չես պրսնի։ Այն օրը կգցեմ, որ այդ վիճակին երանի կտա։ Ահա, ուրեմն ես կգպեմ, որ գդ մենտակա երազանքը չի քու։ Լավ։ Վերջին անգամ եմ զգուշացնում, ինձ չես խախտելու։ Երկու երեք րոպեից աղջկան ինչ ասում ես, դու ուզում ես հրադեղի գնա։ Ես քեզ հետո կգնամ։ Բաթամիտների համար 9-րդ անգամ եմ կրտնում։ Առանց իմ հրամանի ոչ մի քայլ։ Ոնց որ ուզում ես քաղաքից դուրս գա, ակները չտագեն Տավրոսին։ Չէ, դու սրա լեզուն երևի ավելի լավ հասկանաս։ Տղեր, բոլորդ մեզանից հետ մնացեք։ Ռշտունին ասում առանց հրամանի ոչ մի քայլ։ Հասկացա։ Մենք համոր կանտրոլի տակ պահենք։ Եղավ, հասկացա։ Քիչն է եկ այդ ամենը։
Արմենը մեռել է, Տավրոսիչ։ Մարդու հոգին անմահ։ Հա, բայց հոգին դժվար ցուցում դա է։ Ոնսոր մեղադրյալի աթորին նստած լինեմ։ Ա, հենց մեղադրյալի աթորին ես նստած։ Հենց ինչ ա, Դավիթ։ Քեզ եմ հարցնում, ես ինչ ա, ես ինչ ծաղկեթունջ ա։ Դավիթ, դու մեկին տեղում գնդակահարում ես, այդ մեկ։ Երկրորդին դեռ աստված գիտի, թե ով ա սպանել։ Այդ երկու, երորդին, որ բռնել ես, փոխնախարարի տղայա, այդ էլ քեզ երեք։ Դանիլյան Բաբկենի շաքարը բարձրանալը 4, նրան է, որ խփեի, կլիներ 5։ Դե հերիքը արդեն է։ Մենք երկու զոհ ունենք, Դավիթ, ու մի վիրավոր ներոնցից, այդ էլ քեզ 6։ Չեմ էլ պատկերացնում, թե ես ֆոկուսի տակից ոնց եմ դուրս գալու։ Դա անդախ։ Արտակի հետ կնստեք, միած զեկուցագիր կգրեք։ Անցյալ տարի են չինովնիկին, որ գցեցիք Ստեփանավանի ձորը, հիշում ես։ Ոչինչ, հենց հեշտ պրծանք, մենակ թևն ու ոտը փոխեցին։ Իսկ ես ֆոկուսի տակից ոնց եմ դուրս գալու, ես չեմ էլ պատկերացնում։ Ոնց որ ֆրոնտում։ Ի՞նչ ֆրոնտ, Դավիթ, ախր…
Ասինձ մեկ-մեկ թվում է դու որ ծնվել ես, առաջին բանը որ արել ես, խփել ես ծնունդդ ընդունող բժշկի ձվերին։ Հարկավոր չի։ Այդ ճաշակը լավ էլ գիտես, հա՞։ Բաբկեն։ Մենք լսի։ Ճիշտ եմ ասում։ Օրը 2-3 հատ նրանցից որ խփենք, Երևանը կարքին քաղաք կլինի։ Դավիթ, մենք ֆրոնտում չենք, Դավիթ։ Պատերազմը ավարտվել է։ Լավ, զեկուցագիրը դենց էլ կսկսեմ։ Չնայած պատերազմը ավարտվել էր, բայց Աղջիկներ, երկար ծուրջներ։ Հայրիս։ Հայո, հայերեն հիրիկ, բույսի անունը։ Կյանչ սնկերույնը մինայիք ու մատուցովը։ Ուզում եմ ասեն, կոնսերվատորիայի ուսանողուհի է կարգին լուրջ գործել է գրում, ընդ որում դասական ժանրում։ Երեկվա այդ անասունների տիպի մեկի հետ էլ ամուսնացել է, մի ամիս չդիմացավ խեղճ աղջիկը։ Եկեք ծանոթանանք, ես ես օբյեկտի տնօրենն եմ, ներս ես, տերն էլ ախպեր ես Մոսկվայում է։ Ռշտունի քննիչ, ուրախ եմ։ Ես ուրախ չեմ։ Հասկանում եմ, բայց դու պիտի էստեղի վիճակը տեսնեիք հետ։ Իսկ ինչ է եղել ստեղ։ Է, ոչ պիտի լիներ, ախպեր ես են Մոսկվայից ազանգում, ճղայնացած գորում է, փակելու եմ օբյեկտը, փակելու եմ, ախր պարոն Ռշտունի, ուրեմն այդ Վլադը, որ աղջկան պատանդեր վերցրել, դրա ծնունդն էր, որ հայտնի մարդու տղայ է, փոխնախարարի տղայ է, ինչ է, ինչ փոխնախարար։ Ես շատ գիտեմ դրանից, բոլորը ինչ որ մեկի տղայ է։ Ինչ մեկ ասելու ինչ պատի մեզ ես։ Ես սուրջ չեմ զնքում եմ, լավ համարդակվեց։ Արիս, մորա բեր։ Չէ, նորը պետք չի, Արիս, պետք չի, ամեն ինչ լավ է, մի անդ ստաց։ Դրանք բոլորը ընդհանուր սրահում նստաց էին։ Հանգիստ սկզբով, հետո սկսվեց։ Հոգնեն են։ Բա դեմ ծրանդը չէ շնորավորելո։ Ես արդը շնորավորելո։ Մի հատը շնորավորել։ Ձեր ծնունդը շնորհավոր։ Կարգինը լաս, աղջի։ Ձեր ծնունդը շնորհավոր։ Ասի կելը կրջեր ծնունդը զմեց կարգին ասա։ Սենց են շնորավորում։ Շինգլ բերջ։ Շինգլ բերջ։ Ուժան բաներ սկսան։ Չէ, իսի կեզ նա չի կարելու։ Գնանք ստեղից, գնանք, գնանք։ Չէ, բայ ծուշ։ Բարը գիշերը նայս ու կնես էլ։ Են տղում բրնել եք, չէ։ Որ տղում։ Մի հատ մենակ նստած անկապ տղակար։ Դա դրանցից մեկին չինական սրահում առաջինը խփեց։ Առաջ ես ունում նորմալ պատմի։
մնացածը ինչ ա եղել, ոնց ա եղել, չգիտեմ, եթե երեխեն կպատմի։ Լավ, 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 լավ։ Դեռ կհանդիպենք, Այրիսին իմ փոխարեն շնորհակալություն սրտի համար։ Ամեն ինչ նորմալ է։ Մարկուշեքն ասեց, իր հորեղբուր տղայի ծնունդն է, այդ Վլադի, ինձ հրավիրում են, սկզբից գնացինք ռեստորան, կյանքումս չէ եղել։ Հետո այդ Վլադն ասեց, գնանք մի ուրիշ տեղ, ուրախ ենք։ Հարցրեցի ուր։ Մարկուշիկն ասեց, գնանք դիսկոտեկա պարենք։ Դիսկոտեկա մեր կյանքումս չի եղել։ Ես Վլադենց հետ գնացի։ Մարկուշիկ նստեց ուրիշ մեքենա։ Ինքը պտի գար։ Բայց դենց էլ չեկավ։ Ինձ խապեց։ Մի հուզվի անուջան, մի հուզվի հանգիստ պատմիր, հանգիստ։ Հետո։ Հետո, հետո։ Հասում ես, ամը պինչ է, հա, չես խոսում հապես, հա։ Ես ունեց հետես չես խոսում, հա։ Դե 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 մի կորա, հանգիստը լայիա, մի կորա ասեցիք է, մի կորա, ոտմանաս ինչ է, սանը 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 ինչ է, դու կթողնես, որ մի օր ձեր դպրոց գամ։ Մեր դպրոց։ Ծանոթանամ եմ ընկերներիդ հետ։ Բայց… Չէ, եթե չես ուզում, չեմ գա։ Չէ, գիտ, բայց… Լավ, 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 դու լավացի, հետո մենք միասին կխոսենք, հմ։ Իսկ այդ Մարգուշիկը քո մոտ ընկերուհին է։ Ես իր հետ էլ չեմ խոսալու։ Ինքը լավ աղջիկ էր, ինքը ոչ մեկին չէր թողնում, որ ինձ նեղացնեին, բայց ինձ ինչի խոփեց։ Լավ, լավ, անգստացի, դու լավացի, հետո մենք կխոսենք։ Գիտես, ես քեզ նման շատ այդպես անուշիկ մի աղջիկ ունեմ, անունը Գոհարիկա, ինքն էլ չի սիրում, որ իրանց դպրոց եմ գնում։ Իմ հայրն էր Ռուսաստանում։ Արդեն չես մոխենում, չէ։ Չէ։ Բարոյ՛ն ուրեմն։
գիտես որ ուղեմ ծին։ Արդեն այսօր։ Արդեն այսօր բալիկս։ Բավ գիտես որ ես 4-10 եմ, բայց արդեն 7-րդ դասարանի հայոցի գիրք եմ կարդում։ Ունդեմ մի հատ թեմա կար, կողմեմ գիտի, բան չհասկացում։ Մաման ասում է, բառերն են մարդկանց պես կողվում, բառերը կողվում։ Եթե իրանց խելոք չեն բողում։ Լավ էլ։ Քնդ աղջիկս կեն, վաղը դասի ես։ Ոս թե վաղ այլ այս։ Ճիշտ է, այս։ Դեռ նվերդ պիտի առնում։ Ես կեզ սիրում եմ։ Ինձ բացի սենյակում մարդչկա։ Ալու բան բերեմ։ Սոված չէ։ Սոված ես չի եկես։ Ասեցի սոված չեմ։ Ժամը 7-ին եմ ասել։ Ում։ Մարդկանց։ Այդքան շատ մարդկանց որտեղ է ես ճանաչում։ Վաղը շուտ կգաս չէ։ Վաղը շուտ կգա։
դուսն էլ ո՞նց է նորը, հա, ավեց բաց պատվանը բաց է, ինչ մտածում ես կարող է ջոկացը լինի, հա, բոխոս մտածա, պետք է միած հետը վերևից, չէ, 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 տղեկ շեֆը զանգի Աշեֆ Հա Չէ, ոնց որ ասել էիր Չէ, ոչ մի լուրջ բան Չէ, լուրջ եմ ասում Ոնց ասեք շեֆ Հեղավ Պատմ է տղեկ Ասեց հիմա ոչ մի բան պետք չէ Արտակ, հենց նոր հյուրեր ունեի, մեկի համար տեսաց դուքի մի հետ։ Այդ Վլադն էլ Կլիչկի հետ, թե պապիտանում եմ, հերդ էլ փող նախարար, գոնե գիտես ինչի փող նախարար, թե քո համար էլ հորդ համար էլ մեկը։ Լսի, որ հեմ իմանը սովաս անգելու շեֆիտ, ուղղըդ կվարվի։ Հառատոսիք շեֆը տովը է, որ իրան զանգ է, կասի զանգողը կզանգ է, ես աշխարը միակ մեծ հեռախոսը, չէ շերիվ ջան։ Ովա զանգ է։ Եա, նա թող դու գրիշտուր գրեն, չէ կարավա շերիվը չդիմանա անունի ձակաժնը պայթի։ Սիրբալիկ Պարզեմ, ասելու ես զբաղված ես չես գալում Գիտես ինձ ավելի շատ ջղայնացնում է այն, որ ինձ չես հավատում Քանեն, որ չեմ կարողանում գալ Հավատում եմ, պապ, բայց առանց քեզ իմ ծնունդը ինձ պետք չի Լավ, լավ, հասկացա Հիմա ինչ ենք անելու Էլ ինձ ոչ մի բան պետք չի Ինձ մի ընդհատիր Լսիր ինչ եմ ասում Վաղը կիրակի է Ես ազատ եմ, գնում ենք մեր սիրած սրճարանը պաղպաղակ ուտելու, մենակ ես ու դու, երկուսով, կամ եթե ուզում ես ուրիշ տեղ կարանք գնանք։ Լավ, ոնց ուզում ես։ Այդ ձենով մի խոսիր։ Ուղարկածս նվերը հավանեցիր։ Հա։ Գուարիկ, պախիմանավորվեցինք չէ բալես։ Վաղը գնում ենք, լավ, լավ,
Ես չէի սպասում, որ այդ տղեն կարող տենց անասուն լիներ։ Ինչը, հայ անասուն չես տեսել։ Տեսա, հետո տեսա, ես որ սպանել, իրանք էին սպանելու։ Հարյության համար մեդալ։ Ես ման լաղը։ Գարաբաղ որտեղ ես կրվել։ Կարլ ասել որտեղ չեմ կրվել։ Եմ թողնում։ Այսինքն։ Այսինքն եմ, որ դու ես գործում չկաս։ Չես կրակել, մոտդ էլ զենք չի եղել։ Ես էլ կո զենքը չի։ Բայց ես մարդ եմ խփել։ Հետո ինչ, ես էլ եմ խփել։ Հազար մարդ է տեսել։ Ես էդ հազարին էլ հարցրել եմ, ոչ մեկ ոչինչ չի տեսել։ Համար հետ քո գործը չի, ծուցմունքիդ մեջ մնում ամեն ինչ, մինչև դրան խփելը։ Դու մտել ես ներս, աղջկան փրկել ես, կնդել է կրակելակը վրա, բայց կպել է Գարուշին, Գարուշն էլ կնդելն էլ մեռած են։ Ներս արի արդը, ես իրան բաց եմ թողնում, ծուցմունք կտա, մնացածների ծուցմունքների հետ կհամաձայնացնես, պետք է որ բոլորը նույն բանը գրեն։ Եթե այն ակումբի տղեն չհասկանա, ասա ռշտուն ինքը գա ամեն ինչ կբացատրի։ Դեն երեխին էլ պիտի նույն բանը ասի։ Ազատ է։ Ես լուրջ ես ասում, թե ինձ աթովի։ Ինքը արել այն, ինչ որ դու պետք անեիր։ Մեն ինչ որ չես հասցրել անել։ Շնորհակալ եմ։ Ազատ է։ Հաստա Դանելյանը գժվելու է։ Ոչինչ, թող մի անգամ էլ լավ բանի համար գժվի։ Գոլորես։ Ես էլ քեզ ուր կգրավես։ Դիր սեղանից հետո կնայեմ։ Ինչ կուզեիք։ Աշխարհի ամենաբարդ հարց։ Ես աշխատանքի մեջ եմ, այնպես որ ես դեռ չեմ պատկերել, դուք իրավունք եք գնալ։ Խնդրեմ։ Մի գավաթսուրճ եւ տնորեն ենք անջակ դրում։ Եղավ, բայց գիտեք նա այստեղ չի ու մի կես ժամից նոր կվերադառնա։ Իսկ եթե ես խնդրեմ զանգարեք ու կանչեք։ Լավ, սուրճը սովորական լուծվող ձեր ճաշակ։ Սովորակ։ Նորմալ։ Դա։ Լի։ Դա կամ առաջը։ Շատ բարի։ Իսկ դու հիմա ամենամեծ սխալը քեզ հետ ամուսնանալն էր։ Ինչ ասեմ, կարող ես սխալը ուղղել։ Դու ես իմ ամենամեծ սխալը, բայց այն արդեն ուղղել չի կարելի, դու անուղղելի ես։ Դու մինչև հիմա չհասկացար, որ ես ուղիղ գծերից զզվում եմ։ Դու ավելի ահավոր ես, դու դաժան ես, լսում ես, դաժան,
Դրա համար էլ սիրում ես քո անցագործներին։ Որովհետև նրանք չնայած ինձ ատում են, բայց գոնե հասկանում են։ Ձեզ նորմալ եք զգում, արդեն լավ է, ոտ եք զգում։ Չի լավ։ Եք մեկ ճոտը։ Այի հիսի ու ես չվում։ Չի երսի։ Սի նախի կնիկ է եկել է խալխի դեմը հաց մաց է, ադնան։ Չուշ, նյա։ Այդ մեր կուրսի հուզայն է ինչ ես ասել, յանի չեմ պսակվի, չեմ ժամանակ ես անցկացնում եմ։ Սի գոնե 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 քոնտորը մի օր այստեղ։ Ես եկել եմ։ Ասում եմ անունդ ինչ է։ Աննես։ Աննես։ Աննես որ հենց կասեմ ինչը։ Չէ, արի այդպես չանեմ։ Լավ ո՞նց ասեմ։ Որովհետև ես որ վերկենում դու կպարկես։ Լայս է դիչ գանձուն ես։ Ասմ եմ թողտա ծույստում կասեմ։ Ոս ծուստան բրնել ես։ Հայսաց։ Հայ։ Հոգ զիմյան։ Սամար դես ուտարաց հետ ուշմալ է մեր դավար։ Միրով էլ մեր, միրով էլ մեր։ Հիմա լսի ինչ եմ ասում։ Հանգիստ գնում ես տեղ Ես դու չասացիր, թե դու ինչ գործ ունես Այրիս հետ։ Թե հենց արդեն ախրանայով եմ անգարի։ Չէ, դեսանտով եմ անգարիս, ես հենց նոր պարաշուտով իչ եմ։ Այս։ Այս։ Գնաց Արի, դուրս Արի։ Առաջևրը չինական սրահում ողբան վրա գրակ է։ Ձեզ ո՞նց ապետ, որ տեսաց մենք, թե չէ։ Ինձ թվում է, որ մենք իրար հասկացանք։ Հասկացանք։ Շատ լավ։ Ախր քեզ հետ էլ խոսելու բան կար, էջ ղենասրին լակոտները։ Այդ էս լակոտների պատճառով է, որ էսօր գործ չկա։ Այդ օրվանից մի հոգի մարդ չի մտել, ախպերս էլ ընդեի զանգում է, փակում եմ օբյեկտը, վերջ չգիտեմ ինչ անեմ, պարոն Ռշտունի։ Ես ես մի հաճախորդ հաստատում ես, ես որ մեկ-մեկ գալու եմ։ Այդ լավ է, դու որ եկաք, բոլորն եք գան։ Բայց ամենակարևորը, այդ կրակոցների առումով ինձ թվում է մենք իրար հասկացանք։ Ո՞նց ասեք։ Ես ձեզ ոչ մի բան չեմ բերել, հա։ Չէ, չէ։ Իվան, մի բան պետք չի, ես արդեն դուրս եմ գալիս։ Ես ես ասում ծախ։ Մյուս անգամ։ Լավ։ Պատը ձերկերը տետևը, կայլեցինք, բաղթըտ բերես կապամա միջոցը փոխել է։ Լսել ես մի հատ անիկդոտ կա, մեկը մոտենում է տաքսի շուրֆերին հարցնում ազատ ես, եսի ասում է հարկ, ազատ է, եսի ասում է դերում կեցը ազատությունը,
բայց ես չփրծավ, այս սախ։ Ես չփրծավ։ Դա։ Ա, այդ տղան բաց է թողնել։ Եթե իհարկե մինչև տուն հասնելը չխփեն սատկացնեն։ Լսում եմ, լսում, ասեք։ Խնդրեմ։ Հաջողություն։ Չգիտեմ Դավիթին այս մասին ոնց ես ասելու, բայց առանց հիստերիաների, բաների։ Ավելի լավ է 10 լիտր բենզին խմեմ, քան իրարասեմ, որ այդ փոխնախարարի տղուն բաց ենք թողել։ Ոչ թե բաց ենք թողել, այլ ընդամենը փոխվել է խափանման միջոցը։ Կարող ես գնալ։ Ասաս ջիպի համարը ստուգեցի, Դավլատի հոր փոխնախարը Բունացյանի տղեկից մեկին է։ Պարզա ինքն է ուղարկել։ Բայց տատախազը Յանելյանի հետ վայթ է Վլադի խափանման միջոցը փոխել։ Ստորագրությունով բաց թողնեմ։ Ոնց բաց թողնի։ Ինչ որ գրավի դիմաց, ուժ ձեր չկա։ Տականքներին տակմելություն անելը մոտները ծխելու նման սովորություն է դառնում։ Արի այդ բարի գանգը թրաշեմ, գնա հանցագործներին ոստիկան թիկնապա դարի։ Ամեն գիմեսի գրքի մեջ կմտնեք։ Մեկ-մեկ ինձ թվում է, որ դու նույն հանցագործներից ոչ մի բանով չես տալու։ Հապաստակի միսը գիտես ինչ եմ ինձ։ Խոնման գելերը կիմանա, եսի չիմանա։ Որովհետև շատ ավազում իր վախի հետևից։ Դա ո սովորական փոխնախարարի լակոտ չի։ Դու էլ գիտես Հերնովա, պետք է ինքան փող ունի, որ սա քաղաքը կարի։ Արի դու Դանելյանն էլ գնացեք թող ձեզ էլ առնի։ Ենական, նայեք այժմ չծախվեք, նավարիթով։ Դանելյանի զանգողի դեմն է տենց ցունամի կանես։ Իհարկե չեմ կարող։ Ճիշտ է։ Ճիշտ է, բա ինչ է, ես ով եմ, որ ինքը իմ հետ խոսա։ Բադիկ։ Այ, հենց ես ընկերոջն էինք ման գալիս։ Ինչ կասես, բավնա չէ՞։ Շատ մեծ ա, պապ։ Ավելի լավ։ Բայց նվերը սառել ես, պապ։ Ոչինչ, որ ծնունդի չէ եկել, սա որպես դու գանք։ Հետո ավելի լավ, երկունը վեր կունենաս, ինչ վատա, ասում ես մեծա, բա ավելի լավ չի, քան նիհար բարբիները, նթաթրեն այի, բա մրդը մրդը մրդը։ Ներեցեք, և ինչ արժի եմ հեր այդ բրտուտ եղբայրը։ 25,000 դրամ։ Վերցնենք։ Շնորհակալություն, եկնեցիք։ Չեմ գորալու, բաբկեն, գորալու ուժ էլ չկա արդեն, եթե թանցագործներին բաց ենք թողնելուն, եթե կապիկներին փաստաբան ենք դառնալու, ավելի լավ է հանեմ խփեմ ինձ, դուք էլ կպրծնեք ես էլ։ Իզուր մի տարապի, հա, հենց դրանով էլ իրանց կօգնես, իրանք ես կխփեն։ Ղարաբաղում մտքովս չեր անցնի, որ կգանք ստեղ սենց բաներ կխոսեն։
Հա ու մի կարծի, որ չգիտեմ, թե ինչքան ճնշումներ ես ենթարկվում, ինչքան զանգեր են ըլում, գիշերցեր է, գիտեմ, բայց քեզ հազար անգամ ասեցի, եղ ամեն ինչ իմ վրա բարդի, ասա դա անուղելի անասունը, չեմ կարում ես դրա հետ։ Չգիտեմ, պապկեն, ինձ թվում է, այս երկրի մեր ազգի համար հակացուցված բանադարել ոստիկան կամ չինովնիկ լինելը։ Մեկը պուտանք եկից մեր կոպեք փախցնի գնել ռեստորաններում ուրախանը, մյուսը քիչ ամանում հասարակական զուգարան մտնելուց էլ վկայականը ցույց տա։ Լավ, շատ խոսեցիր, բոլորը չի, որը տենց են։ Բոլորը չի, բայց այդ ոչ բոլորն էլ վախից ծակն են մտել։ Դավիթ, դու որ աշխարհում ես, Դավիթ։ Ես ես աշխարհում, բայց այդ դու սկսում ես արդեն ուրիշ աշխարհում ապրել, Բաբկեն։ Համո, գալիս եմ կոմոտ, ինչ կա ուտելու։ Մեզ էլ կոմոտ եմ մնալու։ Ինչ է քո վիճակը, Դավիթ, ինչու տուն չես գնում։ Կարոտել էի քեզ մոմ։ Կարոտել է իր վաղը կարող է իր գալ։ Ոչ կորա, եմ անգիտը, կոնե զանգել ես, որ էստեղ ես եկել։ Չգիտեմ, չեմ հիշում։ Չգիտես, չես հիշում։ Չգիտես, չես հիշում։ Իսկ երեխայի ծնունդին ուր էիր, ինչու չեկար։ Նոր էի ձեր տնից դուրս եկել։ Այստեղ դեռ չէի մտել, գոհարիկս, հրաշքս զանգում է, ասում, տատիկ, դու հենց նոր գնացիր, բայց քեզ լիքը կարոտել եմ։ Լավ, երեխայի ծնունդին։ Լավ, մամ, հիմա գլուխս կպայթի։ Հայրտես, ոտքից գլուխ հայրտես։ Ամեն ինչ սեղմում ես ադամների տակ, կուտակում ես, չես արտահայտվում։ Ոչ մի բան չես խոսում, չես ասում։ Գոնե ինքը, որ արտահայտվում էր, մի բան փշուր-փշուր էր անում, ջարդում էր, իսկ դու… Այդպես ոնց կլինի, քո լացը, քո արցունքը ներս է հոսում, Դավիթ։ Ես դրանից եմ վախենում։ Ես մենակ դրանից եմ վախենում, տղաս։ Դու դան չես հասկանում։ Նարդը։ Ո՞նց ես։ Ես լավ, բայց հիմա երկրի ֆինանսական վիճակն ավարտված է։ Վայ թե դեպուտատ ես կամած դառնում։ Չէ, ես դեպուտատ չեմ կարա դառնում, ես բարձրագույն կրթություն ունեմ։ Լսի, Դավիթ, քաղաքի կենտրոնի բանկն են թալանել քիչ առաջ, ես հիմա դեպքի վայրում եմ։
Մեզ մենակ բանկն էր մնացել։ Լա։ Ահա։ Հիմա գալիս եմ։ Չէ, բանը պատահել, Դավիթ։ Այո։ Հիմա գալիս եմ։ Բայց կասես ինչ է պատահել։ Կողոպուտման բանկ եմ թալանել։ Բայ։ Նա։ 77 թվականին հայրը դեռ այդ նույն տեղում նստած հացերուտում, երբ զանգեցին, ասին բանկ են թալանել։ Այդպես բան։ Ինչ բանկ, մամ, ինչ ես խոսում։ ԿԳԲ-ի արածներ դեռ։ ԿԳԲ-ի արածներ։ Ինչ ԿԳԲ-ի արածներ, դետեկտիվներ ես պատմում։ Այդ դետեկտիվը մի ամբողջ կյանք արժեցավ ինձ համար տղաս։ Դու հավարաշալի գիտես, որ հայրդ այդ հայտնի կողոպուտից երկոր հետո։ Հավ։ Մենակ իրա գլուխը չկերան։ Պետի գլուխն էր կերան։ Ինչ ես ուզում ասել։ Հետո էլ շքանշան տվեցին, հետ մահու թերթերում գրեցին։ Մամ։ Ամեն ինչ լավ կլինի, մամ։ Չմտածես։ Լավ, ինձ չսպասես, ես ասել եմ չեմ գալու։ Զգույշ եղիր, Դավիթ։ Չսպասես ինձ։ Կզանգես։ Եղա։ Անընդհատ զանգիր։ Եղա, մամ։ Դե սպասում։ Դավիթ, դեռ կա։ Ինչ կա։ Շահստի այդ մուտքը տեսնի։ Ինչ մուտք, ինչ։ Մի հատ նույն Թոմասն տեսակ այդ տղա Իրանում անի քու ջահերը, մասկի քու բանը, մտնում բան բոլորին վախացնում։ Խաղալիք զենք բան են փողովնել, ու ինչ ընկնում է ձեզ հետ անում են։ Դու ինքան էլ հիմար է, որ հետիններից մեկը այդ մոմենտին դրանումն է տալիս։ Ինչեր փախում են որ մերոնք գալիս բռնում են։ Ու որտեղ բան է որ դանում։ Միջատան պատվանը։ Իրան թվում է որ տանտերը կիմանա պատվանը տեղը չի փոխում։ Վերջը մի հատ կոմեդի։ Այդ դրած դիպլոմ տավորի։ Զանգ եմ մամային։ Մամային ինչ ես զանգ։ Մամայիս ասեմ, որ գլուխս չկերեմ։ Չէ, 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 ձեր մտքով հանկարծով չանցնի եմ Անդրանիկով նա, որ եմ փոքրիկ հարցը, հիշում եք, երեսով եմ տալիս, երբեք, ոչ մի լավ։ Ներեցեք, ինչ հարց։ Դե, գիտեք, որ նրա Ղարաբաղում ստացված վերքերով զբաղվեցինք, հիշում եք, Կանտուզիայի համար էլ Արտյոմ Կարնիկովիչի մոտ ուղարկեցինք։ Այո, իհարկե, մենք դա երբեք չենք մոռանա։ Գիտեք, իմ ամուսինը շատ կարգին մարդ է, նա երբեք չի մոռանում լավությունը, որ իրեն արվում է։ Ես կարծում եմ, դուք հանգիստ կարող եք նրա հետ խոսել այդ հարցով։ Վստահ եմ, որ նա կօգնի։ Թե ուզում եք, որպեսզի ես խոսեմ։ Ես կխնդրեի, իհարկե, եթե ձեզ համար մեծ նեղություն չի, հիշում եք, չէ՞, ոստիկանական ակադեմիա։ Նորմալ երեխա է, տղա է, մի փոքր ծուլիկ, բայց դե գիտեք, հիմիկվա տղա երեխաները, մի խոսքով։ Այո, իհարկե, ես հենց այսօր նրա հետ կխոսեմ։ Իսկ ես շատ շնորհակալ եմ ձեզ։ Օրերից մի օր մի բան եք խնդրել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ստեսություն ձեզ, ստես։ Այ, Միչայլոց, երեկվա ձեր կատարած վիրահատությունը շատ փայլուն էր արված, շատ։ Շնորհակալ եմ։ Լավ, Էրիկա, Էրիկա, այկյանք։ Լավ, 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 ծավը տանեմ, ահա, ահա, կարնեմ, կարնեմ, ծավը տանեմ, կարնեմ, կարնեմ, կոնը մենակ վերսնել է, էլի, տալ չկա, լավ, հեղավ, հեղավ, ասպես ինչ էր դրանումը, ռշտունի, Ռշտունի, հաջելա։ Է դու ռպակի։ Ակե։ Է դու։ Ասպես ինչ ասես գնդապետը։ Ասպես մակո հետ խոսի։ Արա հալա թարիք, մի երկու անգամ երեսին խնդացինք, իրան էլ թված իրա քերին եմ, հա։ Այ ինչ ունի հետս խոսալու։ Կարո՞ղ ես պտի իրան մենթական գործերը իրան սովորացնեմ։ Կասես զբաղված եմ, հա։ Ու սպասում եմ, որ այդ ռշտունի հարցերը լուծի։ Շեր, ճիշտ ես ասում, իսկ հեկանից այդ գնդապետը հաբրգել է, բայց կներ ես էլի, մի բան ասեմ էլի, ոնց որ մեր վրով
Ոչ մի բան չկա, զուտ ստրախովկա ես էլի անում։ Հա, էլի էսի սկսեց, հարա ոչ չեմ սիրում, որ էսի եֆրեյտորները իրանց գեներալի տեղ են դնում։ Հարա չափը չես ճանաչում էլի խաչիկ, չես ճանաչում։ Հարա, բայց էդ ռշտունում չտեսաց, էսա կարոտեցի, հա։ Շուտով Շավոյի մասին էդի հարցեր կունենա։ Ահա, այթե ուրիշ հարցեր էլ ունենա։ Ու կերքի էդ իդիոտ, էդ Շավոն, կերքի, հա, կերքի, ախմախ կյադրա։ Քո նման։ Շեֆ, բայց նորենք դնենց անենք, որ ոչ Շավոն երքի, ու եթե բռնեն է, ոչ ռշտունին հասցնի քո մոտ գա։ Խաչիկ, խաչիկ, խաչիկ էդ քո տուտուց բաները, խաչիկ։ Լավ, քեզ հասկացան իկան էջ։ Ավե, Շավոյին ասա, հոկտեմբերյանից դուրս գա, գնա ուրիշ տեղ, հա։ Օդի մեջ վատ բանի հոտ եմ առնում։ Դու խոսեցիր են տղայի համար։ Դու այդ ոնց ես պատկերացնում, որ ես լուրջ դեմքով մտնեմ հազար տարվա ընկերոջս մոտ խնդրեմ, որ մի հատ բութ լակոտի ակադեմիայից չէ հեռացնի։ Բայց չէ, որ դու դա ինձ համար ես անում, այլ ոչ թե այդ բութ լակոտի։ Գիտես ինչ, լավ կլիներ, որ քո այդ գլխավոր բժիշկը իմ կլիենտ է լիներ։ Այդ ժամանակ հաճույքով կշփվեի իր հետ։ Հատում եմ քո ցինիզմը, դու տանն էլ ես ոստիկան։ Հիմա ի՞նչ, միգուցե գոռա Աստծո, ես խփես, այդպես ես չես շփվում դու քո ոստիկանությունում։ Ինչի համար ես ինձ պատժում, որ արարքիս համար։ Չգիտեմ, ես որ դժվար օր ես։ 15 տարեկան երեխեքը մեծերի պես է խոսում, մեծերը երեխեքի։ Իսկ ես ինչ մեղքում եմ։ Ես ունեմ, ես։ Դու մեղավոր չես, կյանքն է այսին։ Ես ժամին ինչ պատիվ, միատ թեթև հարց կարաս։ Բա հիմա որտեղ ես։ Արդեն ձեր տանը։ Համարյակ ուտում եմ մտնում։ Ես ժամին թեթև հարցով նորմալ մենթը իմ մոտ չի գա։ Արի, արի, տնամ ինչ ես ասում։ Գագո! Հավ, բարջան։ Դավիթ քերու մեքենան հարմար տեղ կանգնեցրու։ Լավ, բարջան։ Չես ուզում տեսնեն, որ քեզ մոտ եմ եկել։
Մեղքս ինչ թաքցնեմ։ Հա։ Ուրեմն ասում ես, թե գիտեմ այդ ոսյակը որտեղ ա ու չեմ ասում, հա։ Ես չասեցի, դու գիտես որտեղ ա։ Ես ասեցի, կարաս իմանաս, եթե ուզենաս։ Իսկ եթե չուզենամ։ Դե, կմտացեմ, որ ռազը չուզեց ինձ օգնի։ Այդ էլ վախեցնելու նոր ձև։ Ախր, որ ասեմ, գողական ալիքների, պանյատների գերի ես չէ։ Ինչ ես ստից քեզնից վախենում։ Ջայել աղջիկներ փչացնող անասունների եմ բռնում, սխալ եմ անում։ Լավ ես անում։ Բայց դա մի տեսակ ամեն ինչից յան եմ տվել։ Էլ ոչ մի բանի հավես չկա։ Լավ, բայց պիտի սպասես։ Ինչ կան որ պետք ա։ Մենակ աղբերական, դու գիտես ես յան եմ տվել, ոչ մի խոսք, բան։ Բայց նորենք իրար ճանաչում։ Հիմա մարդում, որ խաբում են, մեքենայի պես սիգնալ չեն տալիս, մի անգամից գցում են տակնո։ Հանգիստ արի։ Ինչ վաղ է, գժվեցիր, կթռնի անասունը, կարգին տարիքի ես հավաքում։ Անե օքի կլինեմ։ Ես ինչ իմանամ, Նաստրադամուսը չեմ։ Ունե մի հատ տնտղը ինքնուր, դա։ Ֆրոնտում մի բանի տեղը, որ իմանում էին, ռազվետքի չէին գնում։ Շուտ արա, սպասում եմ։ Երկու ընտելակա կանչեք։
Արցանագրություն կազմեք, որ բավականին զենք ու զինամթերք է հայտնաբերվել։ Ինչ կասես, ուզում ես թողնեմ ինքնասպան լինել, դա քո փրկությունը կլինի։ Այդ շավարշի հետ գոնը հիմա հասկանալով ես ամեն ինչ անում։ Հասկանալու դեպքում կարելի է նաև ոչինչ չանել։ Հա լավ դե տղայա էլի, կերել խմել են, հետո էլ թողել փախել ա։ Այդ բնակարանից բավականին նարկոտիկ ու մի ամբողջ ջոկատի զենք ենք անել։ Լուրջ։ Լուրջ։ Բայց դու հետաքրքիր ես աշխատում, գիտես Դավիթ։ Շատ։ Դու ապրանքը գցում ես, դու էլ գտնում։ Երևի մատնա հետքերն էլ վրա, չէ՞։ Դե այդ արդեն օպերատիվ հարց է, եթե պետք լինի։ Մեկը հարցնող էլի, դու այդ շավարշից ինչ ես ուզում։ $40,000 Դե լավ, կատակն էլ չափուսահամալում է։ Ճիշտ ասենք, իմ համբերությունն էլ լավ, ինչ կա չհասկանալու։ Դրան կանչում ենք, նեղն ենք դնում ու ամեն ինչ պատմում ա։ Ինչ ա պատմում։ Ամեն դեպս ոչ Գյուլնաստատի հեքիաթները։ Պատմում է բաներ, որից հետո Վլադը խելո գալիս ա մեզ մոտ ու մի 100 տարի սիրուն նստում ա։ Էլի Վլադ։ Էլի Վլադ։ Չեմ հասկանում, դու ուզում ես ամեն ինչ անել ինձ, ոնց որ դու ես ուզում։ Ճշմարտությունը քեզ համար հեչ կարևոր չի։ Բաբկեն, երեխան ինչի է խաղալիքը կոտրում, գիտես։ Ինչի։ Որ տեսնի մեջը ինչ կա։ Այ այդ ջարդելն էլ լավ ասեցիր, այդ երեխան էլ, դա լրիվ դու ես։ Բաբկեն, թող աշխատեմ աղբորպես։ Մին էթը չի ասում, թող աշխատեմ աղբորպես, կարծես որ ասեմ չէ, այնա գարրանպես նստելու ես։ Բայց դու Ղարաբաղում հեչ սենց չէիր, Դավիթ, ինձ մեկ-մեկ լսում էիր։ Ղարաբաղում դու հրամանատար էիր, Բաբկեն, իսկ ստեղ գնդապետ Դանելյան։ Իսկ դու։ Ես էլի նույնը, զինվոր։ Դավիթ։ Ամենց խաշկուտ էի, Դավիթ։ Չի կարող պատահել։ Հա։ Ազիվ մի հատ խելացի բան լսեցի։ Արդակը ասում կարգին մի հատ լավ տեղ գիտի։ Հա, չէ, խաշը տանն եմ ուտում, Դավիթ, տանը։ Զվարթս մի ինենց խաշա պատրաստում, այսենց մատներով կուտես։ Բաբկեն, երևի ուզում էի ասել մատները հետը կուտես, որտև խաշը մատներով է ուտում է։ Բաբկեն, ամբոթով, Դավիթ։ Գույնը դուրս չի գալիս, քնար, շատ սփրտնած։ Գիշերները նորմալ չի քնում, վերաթխում, անընդհատ երազի մեջ խոսում է։ Ինչ է խոսում է։ Ես իմ ինչ-որ սպանություններից, ինչ-որ անորնալի բաներ է երևի երազում եմ տեսնում։ Գերլարումներից է լինում, հանգստացնող թուրմեր, հաբեր։ Ախր լի դա էլ եմ է փորձել, բայց երևի օրգանիզմը չի ընդունում, առողջությունն էլ երևի արդեն այն չի։ Ընդհանրապես շատ ա փոխվել։ Իմ ջան, լավ էլի, թեթև տար, մի բարդացրու։ Մարդ ա, մի օր լավ կլինի, մի օր վատ կլինի, թեթևն էի։ Ախր քնար, իսկականից շատ շատ ա փոխվել, էլ առաջվանը չի։ Բայց ինչ ասեմ, իմ մինասն է։ Ահա, հիվանդության պատմությունը ճիշտ չէ գրացրել, եմ Անդրանիկը նա։ Ես գիտեմ, թյուրիմացություն է եղել։ Թյուրիմացություն առանց պատճառի չի կարող լինել, Տիկին։ Պարզա, քրոջ տողու համար եք ես ամիսն ասել։ Գիտեք ինչ երեխեք, Դավիթս կարող ա խել արա, բայց ես հարցում հաստատ ճիշտ ա։ Սա սրիկա է։ Էմ, դա նորից ա չի։
քո դիմանկարը չեմ պատրաստվում նկարել, որովհետև անմեղ եմ քեզ ընդունել։ Նա կարող է ծխել։ Ահա։ Ոնց կներես կոկային չունեմ։ Սիգարետ կարող եմ առաջարկել։ Բայց ես կոկային չեմ էլ օգտագործում։ Այդ թեմայով հետո կխոսենք։ Ես ձեզ ոչ մի բան էլ չեմ ասել։ Պարզապես ես ոչ մի բան էլ չեմ արել, որ ձեզ ինչ-որ մի բան ասեմ։ Քամա։ Բայց ես քեզ ոչ մի բան չեմ էլ հարցրել։ Դեռ։ Մենք չենք ստանում, որ մենք արդեն 5 ժամ ենք խոսում ենք։ Բյուզել Մուրադ Բեկյանն է այդ աղջկան Վլադիմիր նվեր ուղարկել։ Եթե պարոն Մուրադ Բեկյանի նման մարդիկ ես մեր երկրում շատ լինեին, հավատացած եղեք, որ ես երկիրը շուտվանի շվեցարի էր դարել։ Դու էլ երևի այդ շատերից մեկն ես, չէ՞, ու իրա սուրբ հոգին շատ լավ հասկանում ես։ Բարեգործ դեպուտատ լսել էի, բարեգործ օլիգարխ լսել էի, բայց այդ կազինոյի տեր բարեգործ չէի լսել։ Չնայած մենակ կազինոն չի իրա բիզնեսը ասում, հա՞։ Մենք կարող ասում ենք, թե ԿԳԲ-ն է էսի։ Քո բյուզանդի համար ԿԳԲ-ն է։ Բայց մոռանում ես, որ ստեղ ես եմ հարցեր տալիս։ Մի անգամ եմ ասում, ես ոչ մի բան չեմ արել, ոչ մի բան էլ չգիտեմ, ինձ ազատ թողեք, ես գնամ իմ գործերով։ Հա ինչ անեմ, որ մի անգամ իրաց հետ հանդիպել եմ, ի՞նչ խնդիր եղավ, ես մեղավոր չեմ։ Մարգուշիկը դպրոցական սիրուն անչափահաս աղջիկների ձկնորսական կարծն է։ Դու ձուկ բռնողն ես, բյուզանդն էլ հաբրգած ձյաձյաների համար անչափահաս սիրուն աղջիկներ ճարող ոսկե ձկնիկը։ Ես ինչա աննախադեպ հոլդինգ եք ստեղծել, որոնը Տիտանիկ։ Վախնում եմ Տիտանիկ անունը գլխներիդ մեծ փորձանք դառնա։ Ինձ գործից կտրում ես։ Ես հետեմ։ Ես ձեզ որ շիվանը չեմ ասի։ Ու խնդրում եմ ինձ բաս թողեք, որովհետև օրենք իմ կողմն է։ Իսկ որ ճիշտ եք ուզում իմանաք, այդ զենքներ, այդ նարկոտիկներ ձեր գործն է։ Կամաց խոսի։ Մինչև վաղը քեզ ժամանակ եմ տալիս։ Եթե մինչև վաղը հիշողությունը տեղը չբերեցիր, այ աֆերիս դիլլեր։ Ռուլետկա ես չես սիրում պտտացնել, այն ժամանակ գուսարսկայա ռուլետկա կսկսես խաղալ։ Լսում ես ինչ եմ ասում, եթե մինչև վաղը հիշողությունը տեղը չբերես։ Իմ ջոլես մորոցը ասեի։ Այդ քոնկերը Վլադիմիրը ոնց որ լավ նեղացրել ես։ Սարդ ապուշի ոնց բռնեցի։ Ոնց որ ակվարիումի միջից ցեկան, առանց կար։ Ձերները մծլին հոփ համեցին։ Իդիոտ, տավար, ոչխար, գնդապետ դուրա։ Հերը զանգելով դու չի վեկալում, անասնել են ինչա, գետիտականց է, ինչ արել եթե դեռ։ Դու ուղեղը դա գետիտականց էլ այ հայվան։ Ալասո։ Ալո դրա մանոսը։ Անընդհատ անասնել է շեֆ, անընդհատ։ Դրանց սովետաշենք տան են, չէ՞։ Հա։ Էի կակազով գյադեն ինդեղ չի։ Ճիշտ ես ասում։ Հերա խոսիք միջից, այդ քյորպակացերի համաներ սաղ ջնջի։ Ավտոների գործը լրիվ սարսրել եմ, չէ՞։ Ասել ես հերթով զանգում բացատրում ես, առանց երկարացնելու։ Ես լուրջա աշը։ Հա դե շավան շամպես ինձնից վախում է։ Բայց դե հրշտումից ավելի կվախենա։ Շա, ինձ ուրիշ բան ա, ուրիշ բան ա ինձ անակ ստացնում։ Հա դրան ինչ-որ մեկը վերևից պահում։ Մերը տղեք են հարցնելով, ասում են հա ինչ-որ մեկը կա, բայց դե ով ա, ոչ մեկ չգիտի։ Աս,
սկսվեն, անորմալի մեկն է, ինչ որ մի մանետ փող չի եկալում։ Արդե մի մանետ ես էլ չէի վերցնի, մի մանետ։ Չէ, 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 գիտեմ, չգիտեմ, չգիտեմ, այդի ես օրեկցին հյուրն առնեմ, վա, ոտն առնում եմ։ Շիվ մեր չէ թա մլիցալ, այդ գնդապետա, մայորը ինչ է մետել դրան, դրան տենամ է։ Դու իրան բան մի ասա, թողա ես կասեմ։ Էլ Վլադի հերն էլ չկարա, հա մի բան անի։ Արա դե Վլադի հերը որ մեկն անի, Վլադի հերը։ Շիվ, ճիշտ ասած ոնց որ ջորգեցի խիր, ուզում ենք ակազող տղուն տենայիր։ Այն մեկ-մեկ, որ գլուխը աշխատում է, էլ չեմ ուզում քեզ սպանեմ։ Ամեն ինչ մոռացել ես, բայց կարդալի չես մոռացել, չէ՞։ Սա Աննայի հայտարարությունը, բայց քեզ այս մեկը կհետաքրքրի։ Քո մարգուշիկի ցուցմունքը սիրուն ագրել, չէ՞։ Այդտեղ այդ Վլադի համար կավատություն ես արել։ Մի խոսքով բարդավիճակդ։ Կոլեկտիվ բռնաբարություն փորձ, զինված դիմադրություն ոստիկանությանը, փախուզ դեպքի վայրից տանմեջ զենքի մեծ արսենալ։ Այդտեղ ես ինչ այլասերված ճաշակում ես։ Ալուր ես ուտում, տանմեջ ալուր ես պահում, քիտդ ես քաշում։ Բայց քո պորտապարի ընկերուիները, գիտես քեզ շատ են սիրում, անընդհատ քո օրիգինալ սովորությունների մասին էին պատմում։ Շամպայնը ոնց ես սիրում խմել։ Կամերուն գիտեն այդ մասին։ Հիմա ձեզ ինձ ինչ ա պետք։ Մի բաժակ Սառա ջուր։ Բայց սպասի, կարդալուտ ընդունակությունները ստուգեցինք, հիմա անցնենք շարադրություն գրելուց սովորությանը։ Բայց ոչ ազատ թեմայով, այլ թեմատիկ։ Ի՞նչ թեմայով։ Անասուններին սիրուն անչափահաս աղջիկներ նվիրելու ավանդույթը Բյուզանդ Մուրադբեկյանի ստեղծագործության մեջ։ Բայց շարադրության երկրորդ գլխավոր հերոսն ով ա լինելու, գիտես։ Ես Վլադ Փոխնախարարովիչը։ Լավ, հիմա ինչ։ Ենթադրենք գրեմ։ Նարկոտիկն ու զենքը դժվար բան է, բայց կյանքը մի բան կմտածենք։ Ես չեմ հավատում, որ դուք ինձ ազատ կթողեք։ Իսկ չհավատալուտ այլ ընտրանքը որն է։ Հա, Ազիզ, լավ բալամ։ Այս որ մի վեշտն է պոչից կպել։ Սպասի մի կետը իտս հակիլա։ Չափո Սարա։ Արա ինձ էս ասում այս քեզ Սարա։ Այդ այս ինչ է Սարա։ Արա ինչ է։ Այ ինձ էս ասում արա ինչ է։ Քարը արա փոխանեմ ծուրը։ Դի դանակի ցես խասեմ արա։ Արա ներքո։ Սարա։ Դի ցես խասեմ դանակի Սարա։ Բռը քաշեն արա։ Արա քեզ արա։ Արա բլիծը։ Արա քո բռը քաշ։ Արա քո Սարա։
Ենդապի ջան գալիս։ Այդ էր ցավը տանեմ։ Թողեք մարդ իրա մեքենայի մոտ մի հալալ շունչ քաշի էլի։ Այդ տղա ջան, ես մի միլիոն անգամ զգուշացրել եմ, որ հեռախոսը մարդու անջատված է, այդ նշանակում է, որ պետք է որ անջատված է։ Այնքան է զանգվել, կապել է հեռախոսը զանգերից հետ։ Հա, ի՞նչ է, բյուզանդի աղնա պակաս թե մաղը։ Դե քո այդ լուրջ խոսալու թեմա ունի, մերեն դիլերն են բռնել։ Մենակ դիլերին չեն բռնել, է։ Բունյաթյան Սաքոյի տղուն էլ են նորից բռնել։ Դա որտեղ է հիմա բյուզանդը։ Տիտանիկում է, ասեց, եթե կարաս։ Հիմա այդ դիլերին բռնելով կարող է ջրի տակ անցնի իր այդ տիտանիկը, հա։ Չգիտեմ, դու կխոսակել, ես սպասում եմ, այդ ամեն ինչ ասեմ։ Դու գնա, բայց ոչ մի բան մի ասա, ես հիմա գտամ, գնա։ Իմ ապագայի համար դու մի անհանգստացի։ Ապագան շատ հարաբերական բան է, առավել ևս իմ ապագան։ Այնպես որ ավելի լավ է ներկայով զբաղվենք։ Պետը թանում է մարդուն, դու առանց իր հրամանի նորից բռնում ես։ Ես չեմ, դու ես, ասա, դա ի՞նչ է։ Ես իրան բռնել եմ ուրիշ պատճառով, ուրիշ հանցագործության համար։ Բախտի թեթևից ընկած վազում ես։ Հիմա այդ բանը անում ենք, թե չենք անում, կապիտան Հակոբյան։ Անում ենք, ցուրտը տարած ռշտունի։ Լավ։ Պիտանի Քոզնիկի նախագահ Բյուզանդ Մուրադեկյանը այսօր էլ ինքնական անակնկալը մատուցեց երեխաներին։ Այս անգամ հայտնի բարերարը մանկատան Քյուրն էր։ Նրա այս արքան առաջին ժամանակ ես դու ես Բյուզան։ Ահա։ Ահա։ Ես ոսպաս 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 ես որտեղ է։ Մանկատուն։ Հա։ Բարեգործություն եք անում, որզա։ Ընհետնուտով։ Ինչու է ձեր Չէ, ես արդեն ուրիշ պատմություն է դառնում։ Դու դրա դուխը նայ, Սաքոյի տղուն նորից բռնել է։ Սաքոն գժված է, չէ։ Դու Սաքոյի տեղն էլ ինչ կանեիր։ Նույնիսկ Շաքարյան կարպիսը մոտ չի գալի։ Չէ, գնդապետ, ես բորշը ոնցորդը չենք մարսի։ Չես կարա աստատասես։ Այ, ես իմ գործերի դարդն եմ, չէ, Սաքոյի տղու կամ իմ ուշավոյի առասները հեջ։ Այդ լակոտը հիմա հաստատ նստած ցուցում կատալի։ Ես բորշը չենք մարսելու, գնդապետ։ Բայց դե դրա գդալը քո ձեռն է, թե մի բան անես դու ես անելու։ Բյուզանդ, դու կարծում եմ շատ լավ գիտես, որ իմ կտալը սովորական կտալ չի էլի, ոսկեզոծ է։ Պրոբլեմ չկա, ես պատրաստ եմ։ Ահա։ Ահա։ Դե որ դենց է, ուրեմ ուշադիր լսի, ես ռշտունին մի շատ մոտ ընկեր ունի, էլի մեր համակարգում աշխատում, Հակոբյան Արտակ, եթե մի բան արեց, իմ կարծիքով այդ Արտակը կանի։ Ահա, բայց եթե ընկերնա… Վայ, վայ, Բյուզան, այսօրվա օրով ինչ ընկեր, ախր ծիծաղելի բաներ ես ասում։ Եթե ուզում ես ավելի լուրջ իմանաս,
Այսօրվա օրով հենց մոտ ընկերն է, էլի մոտ ընկերոջ ձվերին խփում։ Հա, Սախո ջան։ Խոսա։ Բայց հավը տանը, մի փոքր համբերել, ես զանգ կտամ։ Հիմա ես կակրած այդ գործի վրա եմ։ Լսի, Սախո, ուրեմն Յուզանդը լրի վախեցած է։ Ուրեմն պարզվում է, սրա դիլերիներ են բռնել։ Դե ինքը վախենում է, որ այդ գյադեն կարող է իր ավտոների գործի մասին երգի, էլի։ Գնդապետ, հիմա այդ Բուզանդի վախտն է։ Այդ հավը տանը, դու մի փոքր համբերի, ասում եմ, էլի։ Ես գիտեմ ինչ եմ անում։ Թող ինքը լավ վախենա, փողնեն ինքը տա։ Ես էլ այդ ռշտունու ընկերոջ չեմ, հատ արտակ կա, չգիտեմ, չես ճանաչի։ Քսի կտամ ռշտունու վրա, մենք էլ կրած դուրս կգանք։ Հը՞։ Լսի, Սաքո, հենա ներսի սենյակում իրամոտ Յուզանդը լրիվ կուրկուրի ձագ է դառել։ Ախպեր, իրա միակ փրկությունը, թեկուզ իրա սաղ բիզնեսը ծախի, փող դարձնի, մեզ տա ինքը փրկվի։ Տարբերակ է։ Դե հա, ապրես, եթե ինքը փրկվա, բլատակին կհանենք։ Լավ չի ախպերս։ Չգիտեմ, քո գործն է, սենց որ գնա, իմ ասած վարիանտն է մնալու։ Չէ, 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 Սաքո ջան, դու լրիվ սխալ ես։ Մի փոքր համբերի ու ինձ վստահի։ Այդ ցավը տանեմ, դու կտենաս, որ ես լրիվ ճիշտ եմ։ Լավ։ Այս գործը որ վերջացրեցի, ես քեզ զանգ կտամ։ Եղավ։ Լորոսուն եղավ զանգի։ Լավ ախպերս։ Ես քեզ զանգի։ Եղավ ցավը տան։ Հաջող, հաջող։ Հաջող, Սաքո ջան։ Ոչինչ, որ շեֆին հիմա ինֆարկտը կխփի։ Դες փոխնախարարի տղուն բռնել տվել։ Նոնիա, մենակ դու էիր մնացել, որ ես գործը խառնարեիր։ Ոսմե ժողինացածը, նրան ասա հիմա կգա։ Ես եմ գալիս։ Դու իզուր նեղություն մի քաշի։ Նադյա, մի րոպե դուրս արի։ Նստեր։ Այդ մասկիչով լակոտին որտեղից է իջել։ Սուրոյին։ Հա։ Սուրոն իմ սերկեկիցը։ Որ այդ անասունը համեր ու խփեր այդ Սուրոյին։ Ես հետո Սուրոյի ծնողներին ինչ պատասխան էի տալու։ Չէ։ Սուրոն հին ծեծուտող է։ Ծեծելու ձևերը լավ գիտի։ Բայց կարևորը չի, կարևորը ինչ ասացիր, բա որ համեր խփեր։ Ու մենք էլ ձեռներս ցալած պիտի նստենք սպասենք, թե ոնց է մի հատ վլատ փողոցներում հանում իր համար կրակում ու ուզում պատանդ վերցնում։ Հա՞, բա մեր գործն ի՞նչ է։ Լավ, հետո։ Աննան ծնողի ստորագրությամբ հայտարարություն ա տվել։ Չզբաղվեմ։ Նայ, արի հերթով գնանք։ Անչափահաս երեխու հայտարարությունը, վկաներ, բռնաբարելու փորձ, օդված։ Օդված։ Թմրանյութի օգտագործում եւ ստիպել անչափահաս երեխային նույնպես օգտագործել այդ զիբիլը, օդված։ Օդված։ Կրակոցներ հասարակական վայրում, զինված դիմադրություն իրավապահ մարմիններին, հետևանքում մեկ վիրավոր ունել ծանր։ Ես իմացել եմ, ծանր չի։ Դա կարևոր չի։ Հավատով վերջացնեմ։ Պատանդ վերցնել, անօրինական զենք փողոցում զենքանել անմեղ քաղաքացու վրա, իդեպ նորից անօրինական զենք, օդված, օդված։ Շեֆ, փողնախարար Բունյացյանն ա զանգ տալիս։ Երբ եմ ես դոշակի անցնի։ Լուջ եմ ասում։ Անցած անգամ մեր խոսակցությունը շատ դաժան ավարտում ուծավ։ Հուսով եմ այս անգամ ավելի խաղաղ երկ կունենա։ Դե, դա կախված է հակառակորդից։
Մենք հակառակորդներ ենք։ Մեր խիստ բովանդական զրույցներից ես միայն այդ տպավորությունն եմ ստացել։ Կնենք։ Ախ, դու մեր խելոք ես։ Ես քննության չեմ, ինձ գնահատականներ մի դրեք, լա։ Սուրճ։ Բայց մի բան արի, արձանագրենք։ Եվ ի՞նչ։ Որ դու ամեն դեպքում չես գնում, մնում ես։ Դուք հաճախորդ եք, ես պարտավոր եմ ձեզ լսել։ Այդ դեպքում ուրիշ մատուցողի կանչեք։ Որ նրան էլ նույն անհեթեթ հարցը տաք։ Ինչ արի։ Թե ում հետ եմ ես ամուսնացած։ Լավ, ուրիշ հարցնեմ։ Լսում եմ։ Ժամը քանիսին է ավարտվում քո աշխատանքը։ Դավիթ, հենց նոր ինքը զանգեց։ Ով ինքը։ Պետը, Դավիթ, ոստիկանապետը։ Հետո, ինչ էր ասում։ Էլ ինչ հետո, քեզ դից էր հարցնում։ Ես հետո ով դարա, որ ինձ դից էր հարցնում։ Այ, ես էլ եմ շատ զարմացած, չգիտեմ ով դարար, բայց պատկերացրու, որ քեզ դից էր հարցնում։ Ու գիտես ինչ ասեց Դավիթ, չես պատկերացնում, թե ինչ ասեց։ Պապկեն, ինչ ասեց։ Լավ, լսի թե ինչ ասեց։ Ասեց, որ ես քեզ չնեղեմ։ Պատկերացնում ես, չէ՞, ես քեզ չնեղեմ, այ։ Շատ խելոք բան ասաց։ Դե լավ, լավ, լսի ամենակարևորը, թե ինչ ասեց։ Դավիթ, ուրեմն այդ Բունյատյանի լակոտի գործը իր իսկ հսկողության տակ է, ու ինքը պարբերաբար զեկուցելու է ամենավերևինին։ Մենակ ճիշտ ասա, հենց այդպես էլ ասեց Բունյատյանի լակոտին, թե ծաղկացնում ես։ Լսի, ես բաժակաճար չեմ ասում, է որ ծաղկացնեմ։ Դե, տեսար, որ ես ճիշտ էի։ Հա, Դավիթ, հիմա ամենակարևորը, որ ինքը մեզ հետ է։ Դե լավ, գնացինք։ Քեզ ժողովուրդ, Արտակուր ես, Արտակ Հակոբյան, ահա։ Այո։ Հակոբյան, բարև։ Բարև։ Դանելյանըներ, որ ասկացիր, լսում եմ, շեֆ ջան, չէ։ Լսի, Արտակ, ես Դանելյանի հանդեպ ոչ մի խնդիր չունեմ։ Ուղղակի մի շատ ճիշտ խոսքա, այնեն մենակ ես եմ ասում։ Ասում է հին պետերը, որ սկսում են խոսել նորերի մասին, այդ նույնա, ոնց որ ասենք, ողջերը խոսան մեռածների մասին, կամ լավը, կամ ընդհակառակը, ավելի լավ։ Հա, դու ես գնդապետ։ Հա, փառք Աստծո, որ տեղը բերեցիր։ Ահա, լսում եմ։ Լսի, Արտակ ջան, ես քեզ հազար բացատրել եմ, լսել արդեն, հնացել է, այսօրվա օրը պիտի աչքը տենա, ձևը շոշափի։ Մի խոսքով պիտի հանդիպենք, կեզ բերան շատ կարևոր խոսալու բան ունեմ այդ։